Հետազոտվելու համար քաղաքացիները նախորդ գրանցվել էին, 800 բնակչի հետազոտություններ նախատեսված։ Ժամը 12-ի դրությամբ Երևանի գլխավոր ուռուցքաբան պրոֆեսոր Գագիկ Բազիկյանն արդեն 40 հիվանդ էր հետազոտել։ 10 տարուց ավելի երևի մենք գալիս ենք բրիգադով էստեղ և ոչ թե միայն գինեկոլոգիական գինեկոլոգիայի մասնագետները, այլ կրծքագեղձի վիրաբույժներ են գալիս, սոնոգրաֆիստներ են գալիս, ռենտգենաբաններ են գալիս, այնպես որ այս կապը բավականի երկար է և կարծում եմ, որ բավականի արդյունավետ է։ Համատեղ աշխատանքը տարիների փորձ ունի, տեղի բժիշկների որակավորումը Երևանի գլխավոր ուռուցքաբանը բարձր է գնահատում։ Ձեր բժիշկների հետ մենք առաջին անգամ չենք, որ հանդիպում ենք, ձեր բժիշկները անցել են մեզ մոտ, մեր կենտրոնում, բոլորին մեկ առ մեկ ճանաչում ենք և միասին աշխատել ենք և կենտրոնում, և էստեղ ենք աշխատել, և միշտական կապի մեջ ենք մենք, և հեռախոսային կապի մեջ ենք, և նրանք են գնում գալիս, մենք ենք գնում գալիս, այնպես որ բավականին լուրջ դուք բարձրակ բժիշկներ ունեք, ուղղակի մենք օգնությունը մեր փորձել ենք ցուցաբերենք Արցախի ժողովրդին։ Քաղցկեղով հիվանդների աճ է գրանցվում ամբողջ աշխարհում, Հայաստանն ու Արցախը բացառություն չեն։ Կրծքագեղձի քաղցկեղն իր տարածվածությամբ երկրորդ հորիզոնականում է։ Քաղցկեղով հիվանդների թիվը, ես ձեզ ասեմ, որ դա միջազգային տենդենս է, աճում են ամբողջ աշխարհում, բոլոր երկրներում, եւ զարգացած, եւ թերի զարգացած, ոչ զարգացած երկրներում դա աճում է հիվանդացությունը։ Ուրիշ բան, որ այն երկրները, որոնք հնարավորություն ունեն և կատարում են սկրինինգային ծրագրեր, այսինքն առողջ կոնտինգենտի հետազոտություններ, և կարող են հայտնաբերել քաղցկեղը սկզբնական փուլում կամ նախաքաղցկեղային փուլում, այնտեղ արդյունքները ավելի բարձր են։ Չափազանց կարևոր է հիվանդության վաղ հայտնաբերումը։ Նախաքաղցկեղը 100%-ով բուժվում է։ Ահա թե ինչու է կարևոր քաղցկեղի հիմնավորման շրջանում հայտնաբերումը, իսկ ընդհանրապես այն զարգացման 4 փուլ ունի։ Առաջին փուլը դա սկզբնական փուլն է քաղցկեղի, որտեղ հաջողությունները այսօր կազմում են մոտ 90%, որ քաղցկեղը բուժվում է։ Երկրորդ աստիճանի ժամանակ այդ տոկոսը իջնում է մինչև 50-55%, երրորդ չորրորդ փուլում ցավոք սրտի մի քանի տոկոս է կազմում։ Այնպես որ վաղ հայտնաբերումն է ամենակարևորը, ժամանակին հայտնաբերել և ժամանակին համապատասխան բուժում անցկացնելը, դա է ամենակարևոր ստրատեգիան այսօր բժշկագիտության, որը մենք խնդրում ենք մեր հիվանդներին, այսինքն առայժմ պրակտիկ առողջ մարդկանց հետևել իրենց առողջությանը։ Երևանի գլխավոր ուռուցքաբանի կոչը մեկն է՝ մի զլացեք, հաճախակի ստուգվեք։ Քաղցկեղը չունի իրեն բնորոշ ախտանիշներ, շատ նենք հիվանդություն է, կարող է քողարկվել այս կամ այն հիվանդության տակ, և ցավոք սրտի հիվանդը դիմում է ուշացած փուլում, որտեղ արդյունքները, ես ձեզ ասեցի, տոկոսային առումով բավականին ցածր են։ Դրա համար մենք հորդորում ենք, խնդրում ենք անգամ, որ հիվանդները իրենց առողջության մասին մտածեն։ Մարինե Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր